Պես հարգելի ֆուտբոլասերներ վերադառնում ենք Շվեդիա Նորվեգիա հանդիպմանը հիշեցնում եմ որ առաջին խաղը կեսից հետո հաշիվը 5-1 է օգուտ Նորվեգիայի հավաքականին պոկերը հեղինակ է դարձել Նորվեգիայի կազմում Յավարյանը այժմ խաղարկում են գնդակը նորվեգները Մինասյան փոխանցում կենտրոն Յավարյան Իսրայելյանը նաև վերադարձել խաղադաշտ Մինասյան փոխանցում ընկերոջը Մարտիրոսյան կորցրեց հստակ Մարտիրոսյանը, բայց վաստակեց եզրային նետման իրավունք Մինասյան փոխանցում Յավարյանին կենտրոն Անում են գնդակը նորվեգները հեռվից հարված դուրս է բերված անկյունային այժմ հետևենք Նորվեգիայի խաղարկած անկյունայինին Եգանյանը կիրացնի Եգանյան բարձրից փոխանցում Իսրայելյանի ուղղությամբ սա գնդակին առաջինը հասնում Յավարյանը խաղարկում Գալստյանի հետ եւ անկյունային եւս մեկ անկյունային Յավարյան Եգանյանը թողնում է խաղընկերոջը Արված եւ գնդակը հայտնվում է այստեղ դարպասում Գերազանց հարված է իրականացնում Մարտիրոսյանը եւ ինչպիսի գոլ էր հաշիվը դառնում է 6-1 օգուտ Նորվեգիայի հավաքականի Շարունակվում է հանդիպումը Շվեդիայի հավաքականն է գրոհում փոխանցում այս փոխանցումը շատ ուժեղ է ստացվում Եվ այժմ ազատ հարված խաղարկեն Նորվեգները խաղարկված է գնդակը Մինասյանի փոխանցումը անհաջող էր Ստեփանյան Եվ ազատ հարված Նորվեգիայի պաշտպանած դարպասից Սարգսյանը իրացրեց Գալստյան փոխանցում Յավարյանին Յավարյան կորցրեց գնդակը Յավարյանը, բայց գնդակը մնաց Նորվեգիայի ֆուտբոլիստների մոտ Այքար այստեղ գնդակի համար Նորվեգիայի ֆուտբոլիստներն են կրկին գնդակով Իսրայելյան Եզրում հաստատում է եզրային նետման իրավունք եւ փոփոխություն Շվեդիայի կազմում Շարունակում է հանդիպումը խաղարկված է եզրային նետումը Մինասյան գերունկով է թողնում խաղընկերոջը գնդակը փոխանցում Գալստյան փոխանցում Իսրայելյանին Իսրայելյան հարված եւ գնդակը չի հայտնվում դարպասում եւս մեկ հարված կլինի փակում են այս հարվածի ճանապարհն էլ Շվեդիայի ֆուտբոլիստները Յավարյան թողնում է Մինասյանին Մինասյան փոխանցում Դուրս է բերված գնդակը այստեղ Իսրայելյան Այքար գնդակի համար Իսրայելյանը մնում է գնդակով փոխանցում Յավարյան
Փոխանցում հարված եւս մեկ հարված եւ ներկրկին փակում են հարվածի ճանապարհը Շվեդիայի պաշտպանները շարունակվում է Նորվեգիայի գրոհը հարված եւ գնդակը հայտնվում է դարպասում հաշիվը դառնում է 7-1 օգուտ Նորվեգիայի հավաքականի եւ այստեղ գոլը հեղինակ է դառնում այստեղ Մարդանյանը ոչ ներողություն եմ խնդրում այստեղ Մարդանյանը չի դարձել գոլի հեղինակ դա Գալստյանն էր դարձել գոլի հեղինակ շարունակվում է հանդիպումը Շվեդիան Ոնից խաղարկեց գնդակը, բայց Նորվեգիայի հավաքականը կրկին տիրում է գնդակին Մարտիրոսյան փոխանցում հակադարձի եզր Մինասյանի ուղղությամբ գեղեցիկ փոխանցում էր Մինասյանը Գնդակը ուղարկում է խաղակերոջը, պահում է գնդակը դաշտի սահմաններում, հարված եւ Իսրայելյան հարված կլինի, հարված եւ շեղը հարվածում Իսրայելյանը։ Մազետ հարված, Շվեդիայի պաշտպանած դարպասից կլինի։ Հարկեցին գնդակը, շվեդները։ Դանգավոր է եւ Մինասյանն է գնդակին, առաջինը, փոխանցում Գալստյանի ուղղությամբ, Գալստյան, Յավրյան, գեղեցիկ է խաղում այստեղ Մարտիրոսյանի հետ, Մարտիրոսյան եւ ազատ հարված կլինի Շվեդիայի հավաքականի պաշտպանած դարպասից, գեղեցիկ է խաղարկում այստեղ Նորվեգիայի ֆուտբոլիստները աչ եզրում, բայց գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից, Ստեփանյան, փոխանցում հակադարձ եզր, Ցունտուգանային հրապարակ Ստեփանյան եւ Ստեփանյանը գրավում է Նորվեգիայի դարպասը հաշիվը դարձնելով 8-2 7-2 ներողություն եմ խնդրում եւ փոփոխություն Նորվեգիայի կազմում Խաչկալյանն է դուրս գալիս խաղադաշտը լքվում է Յավրյանը հարկեցին գնդակը Նորվեգիայի ֆուտբոլիստները վտանգավոր դրություն է հարված Իսրայելյան Փոխանցում Աչկալյանի ուղղությամբ Գալստյան Փոխանցում Տուգանային հրապարակ Շվեդիայի պաշտպաններն առաջինն են գնդակի դուրս են բերում գնդակը եւ այժմ հակը գրովում է Շվեդիայի հավաքականն լյով եւ դուրս է գալիս գնդակը եզրային գծից Եզրային նետում խաղարկեցին նորվեգները Մարտիրոսյան թողնում է Մինասյանին կորցրեց գնդակը Մինասյանը փոխանցումից հետո բայց գերազանց է գործում այստեղ Մարդանյանը այքար գնդակի համար եւ նորվեգները մնացին գնդակով եւ կանոնների խախտում է արձանագրում մրցավարը Մարտիրոսյանի նկատմամբ խախտեցին կանոնները կանգնում է ոտքի Մարտիրոսյանը ամեն ինչ կարծես թե կարգին է շարունակվի հանդիպումը Տուգանային հարված այժմ Մինասյանը իրացրեց փոխանցում Գալստյանի ուղղությամբ Գալստյան անում է Խաչկալյանին Խաչկալյանից խլեցին գնդակը եւ այժմ Շվեդիայի հակագրոհին են հետևում Տրիվելայի ոճով հարվածի փորձ բայց փակված է գնդակի ճանապարհը Գնդակով են այստեղ նորվեգները Գալստյան թողնում է Խաչկալյանին Դանգավոր հակագրող կարող է ստացվել հարված եւ դարպասացողն է փրկում Ինչպիսի հարված էր այստեղ Խաչկալյանի կողմից Ոչ դարպասապահն է նույնիսկ դուրս բերել գնդակը անկյունային իրացված է Իսրայելյան մնում է գնդակը Նորվեգիայի ֆուտբոլիստերի մոտ փոխանցել է պետք հլեցին այստեղ գնդակը Շվեդիայի ֆուտբոլիստները երկու գնդակ կա խաղադաշտում
Եթե դուրս բեր գնդակներից մեկ այնուհետև շարունակել հանդիպումը։ Հարկված է գնդակը, շվեդներն են գնդակով, բայց խլում է այստեղ գնդակը Եգանյանը, փոխանցում, Մարդանյան, փոխանցում, Գալստյան, Իսրայելյանին կրնկով էր խաղում Իսրայելյանը, բայց փակեցին այդ փոխանցման ճանապարհը Շվեդիայի պաշտպանները, շարունակվում է Շվեդիայի գրոհը, հարված և դարպասապահը, տեղում էր, արագ նետում, դարպասապահի կողմից Գալստյան, կորցրեց գնդակ Գալստյանը, Ստեփանյան, և գերազանց է գործում այստեղ Մարդանյանը, փոխանցում Գալստյանին, բաց է ամբողջ եզրը, պետք է փոխանցում կատարել, հարված էր սա և դարպասաձողն է փրկում այստեղ Շվեդիայի հավաքականին և կանոնները խախտում, ցույց է տալիս մրցավարը Շվեդիայի հավաքականի ֆուտբոլիստները խախտել են կանոնները և բավականին վտանգավոր դիրքում Նորվեգիան ստանում է տուգանայինի իրավունք և գնդակին է մոտենում իհարկե Իսրայելյանը։ Իսրայելյանը այժմ կարող է հարվածել, Իսրայելյանը հարված և գնդակը հայտնվում է դարպասում, ինչպիսի գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում այստեղ Իսրայելյանը, ինչպիսի հարված էր, ֆանտաստիկ գոլի հեղինակ է դառնում իհարկե Իսրայելյանը և հաշիվը դառնում է 8-2, օգուտ Նորվեգիայի։ Վերսկսված է հանդիպումը, հարկում են գնդակը նորվեգները, խլեցին այստեղ գնդակը Նորվեգիայի ֆուտբոլիստներից Թումանյանը խլեց, Թումանյան հարված և շեղերես հարվածը կլինի ազատ հարված, Սարգսյանի պաշտպանած դարպասից, փոփոխություններ են տեղի ունեցել Նորվեգիայի կազմում, Իսրայելյանն է նաև թողել խաղադաշտը, Ավագյանը և Խաչատրյանն են մտել խաղադաշտ, Յավրյանն է թողել խաղադաշտը, Խաչկալյան, Խաչատրյանի հետ է խաղում, Խաչկալյան, տեղափոխություն հակադարձ եզր, Մարդանյան և խլեցին Մարդանյանից գնդակը, բայց այստեղ Խաչկալյանը Խաչատրյանի հետ միասին վերադարձրին գնդակը Նորվեգիային, Մարդանյան, Խաչկալյան, նաև Լսկավյանն է մտել խաղադաշտ, Լսկավյան, փոխանցում Խաչկալյանի ուղղությամբ, Խաչկալյանը թողնում է խաղանկերոջը, դրան հաջող ստացվեց, այստեղ պայքարում է Լսկավյանը գնդակի համար, խլեցին Լսկավյանից գնդակը, Շվեդիայի հակագրոհին ենք այժմ հետևում, բայց գերազանց սահարկումը ցույց տալիս Մինասյանը, բայց չի ավարտվել Շվեդիայի գրոհը, վտանգավոր է հարված և գրավում է այստեղ Շվեդիայի առաջին հավարժ Դավիթ Սմբատյանը, Սարգսյանի պաշտպանած դարպասը և հաշիվը դառնում է 8-3։ Այսօր իհարկե գոլառատ հանդիպումների երեկո ենք տեսնում,
Եվ այժմ շարունակվում է հանդիպումը Նորվեգիայի ֆուտբոլիստները դաշտի կենտրոնից վեր սկսեցին հանդիպումը Մինասյան հեղափոխություն հակադարձ եզր Բեգանյան թողնում է Խաչատրյանին Խաչատրյանը գերազանց ցուցադրում Խաչատրյան Այստեղ Մարդանյանը կորցնում է գնդակը և Շվեդիայի հավաքականը արագ հակագրոյի նեղություն ստանում, բայց շատ առաջ թողեց իրենց գնդակը Շվեդիայի ֆուտբոլիստը և եզրային նետում Մարդանյան Լսկավյանի հետ է խաղում Ավյան և եզրային նետում է վաստակում Լսկավյանը այս իրավիճակում Ողանցուն Մինասյան Երազանց տեղափոխությունը Լսկավյան և եզրային նետում է վաստակում Շվեդիայի հավաքականը հանդիպման 46-րդ րոպեն է ընթանում հաշիվը 8-3 Ողանցում այստեղ Հավաքյանը պայքարում է գնդակի համար և հաղթող է դուրս գալիս այս իրավիճակում Հավաքյանը Ողանցում Տուգանային հրապարակ Խաչատրյան վրիպում է այստեղ Խաչատրյանը բայց մրցավարը սուլել է և կարծես թե կանոնների խախտում է արձանագրել այո Շվեդիայի հավաքականը Տուգանային իրավունք է վաստակում փոփոխություն այստեղ Նորվեգիայի կազմում և Սուրմալյանն է մտնելու խաղադաշտ կարծես թե այո Սուրմալյանը մտնում է խաղադաշտ և փոխարինում կարծես Լսկավյանին Ողանցում Մինասյանը ում է գնդակի համար բայց այստեղ շվեդներն են գնդակով հարված և բարձր է ստացվում հարվածը շատ վտանգավոր հարված էր և ազատ հարված Արաքսյանի պաշտպանած դարպասից Մինասյան և կանոնների խախտում այստեղ Շվեդիայի հավաքականը վաստակում է Տուգանային իրավունք Եվ այժմ իրացված է և պատը վերցնում է իր վրա այս հարվածը Մինասյանը փակեց գնդակի ճանապարհը եզրային նետում տիրացնել շվեդները հարված և այստեղ շեղը ստացվում հարվածը շարունակվի այժմ հանդիպումը Նորվեգներն են գնդակով Ողանցում Խաչատրյանն գնդակով հարված Խաչկալյանի կողմից փակված է հարվածի ճանապարհը Հավաքյան Խաչատրյանի հետ է խաղում Հավաքյանը Խաչատրյան Մինասյան Ողանցում այստեղ վտանգավոր կարող է ստացվել հարված Հակում են Մարտիրոսյանի հարվածի ճանապարհը Ոչ այստեղ Մարտիրոսյանը չէր ներողություն այստեղ Հավաքյանն էր հարվածողը Խաղարկեն եզրային նետումը Նորվեգները այնտեղ ընկնում է Խաչատրյանը կարծես թե և Գանային են իրացնում շվեդները բայց այստեղ գնդակի շվեդների կողմից Մարդանյան հարված և գրավում է Մարդանյանը Շվեդիայի հավաքականի դարպասը հաշիվը դառնում է 9-3 Յոփուտ Նորվեգիայի հավաքականի
Երազանց գոլի հեղինակ է դա նաև Հարդանյանը։ Արկեցին գնդակը այստեղ շվեդները փոխանցում եւ շատ թույլ այս փոխանցումը Հակոբյանի կատարմամբ Մարդանյան շարժվում է առաջ Մարդանյանը եւ կանոնների խախտում Մարդանյանի նկատմամբ եւ դեղին քարտ Շվեդիայի հավաքականի ֆուտբոլիստին։ Եվ այստեղ տուգանային հարվածից հետո անկյունային կլինի Նորվեգիայի հավաքականը վաստակում է անկյունային իրավունք Խաչկալյանը կիրացնի այս անկյունայինը։ Այժմ պետք է խաղարկել այս անկյունայինը փոփոխությունները Շվեդիայի հավաքական կազմում խաղարկված է անկյունայինը դուրս են բերում Շվեդիայի պաշտպանները։ Այստեղ գնդակով են նորվեգները այժմ Ավակյան։ Փոխանցում Մինասյան Փոխանցում է այստեղ գնդակը Մինասյանը փոխանցումից հետո, բայց Խաչկալյանը եւ Մարդանյանը վերադարձնում են գնդակը, բայց այնտեղ կարծես թե կանոնների խախտում է տեղի ունեցել։ Այո, Մարդանյանը խախտել է կանոնները եւ տուգանային Շվեդիայի հավաքականի կատարմամբ հարկված է գնդակը եւ Նորվեգիայի հավաքականը եզրային մեկում է վաստակում Սուրմալյան Ավակյան կորցրեց գնդակը այստեղ Ավակյանը, բայց պայքարում է գնդակի համար մինչև վերջ Ավակյանը գնդակը մնում է Շվեդիայի ֆուտբոլիստների մոտ Ստեփանյան հարված գնդակը մնում է Շվեդիայի ֆուտբոլիստների մոտ երկրորդ տեմպով արդեն կգրոհեն եւ կանոնների խախտում Խաչկալյանի կողմից Շվեդիան վաստակում է տուգանային իրավունք բավականին վտանգավոր դիրքում։ Ստեփանյանն է մոտեցել գնդակին Ստեփանյան հարված բարձր է ընթանում այս հարվածը ազատ հարված Սարգսյանի պաշտպանած դարպասից հարկեցին գնդակը նորվեգները գնդակը Մարդանյան արկում են գնդակը վտանգավոր կարող է ստացվել Մարդանյան հարված եւ Խաչկալյանը չի գրավում այստեղ Շվեդիայի հավաքականի դարպասը շարունակում է գրողը հարված եւ վրիպում է այստեղ Խաչատրյանը ինչպիսի գրողներ են անցկացնում Նորվեգիայի հավաքականը եւ ինչպես չի գրավում այստեղ Շվեդիայի հավաքականի դարպասը 6 րոպե խաղի հիմնական ժամանակի ավարտին Գերազանցը գործում
Եվ այստեղ գրավում է Շվեդիայի հավաքականը, Նորվեգիայի հավաքական դարպասը հաշիվը դարձնելով 8-4 եւ գոլի հեղինակ է դառնում այստեղ Դավիթ Սմբատյանը։ Արկեցին գնդակը։ Նորվեգները դաշտի կենտրոնից շվեդները խլեցին գնդակը, Մինասյանը դուրս է բերում գնդակը, Խաչատրյան, Եգանյան, թողնում է Մարդանյանին, Մարդանյան, փոխանցում Ավակյանին, Ավակյան, փոխանցում, Եգանյանն էր և ուղարկում է այստեղ։ Ունեն հրապարակ Սուրմալյան, փոխանցում Տուգանային հրապարակ, Եգանյան հարված գրավում է այստեղ Եգանյանը դարպասը, Նորվեգյանին գնդակն է ուղարկում Շվեդիայի դարպասը, Գերազանց գրոհ էր, և Շվեդիայի հավաքականը վեր սկսում է հանդիպումը կենտրոնից, այժմ խաղարկում են գնդակը շվեդները, խլեցին գնդակը Նորվեգիայի ֆուտբոլիստները, Խաչկալյան չի հասնում գնդակի Խաչկալյանը, բայց գնդակը մնում է Նորվեգիայի մոտ, Խաչկալյան, մնում է գնդակով Խաչկալյանը և դուրս է եկել գնդակը եզրային գծից, Նորվեգիան եզրային նետում իրականացնի, փոխանցում Եգանյանի ուղղությամբ առաջինը Շվեդիայի պաշտպաններն և կանոնների խախտում է թույլ տվել Շվեդիայի ֆուտբոլիստը Տուգանային հարված, Նորվեգիան կիրացնի, գնդակին է մոտենում Խաչատրյանը, Խաչատրյան հարված, բարձր է ընթանում հարվածը, հաշված րոպեներ մնացել խաղի հիմնական ժամանակի ավարտին, Նորվեգիայի հավաքականը երկխոսոր հաշվով այսօր հաղթանակ կտանի ամենայն հավանականությամբ, իհարկե այսօր փայլեցին Նորվեգիայի ֆուտբոլիստները, Շվեդիան է գնդակով, ուժեղ փոխանցում առաջ, Հակոբյան, փոխանցում և եզրային նետում են վաստակում շվեդները, ուժեղ փոխանցում առաջ, դուրս է բերված գնդակը, Ղազարյան, հարվածի ճանապարհը և հակագրոհում են այստեղ Նորվեգիայի ֆուտբոլիստները, Խաչատրյան, հսկայական տարածություն իր առջև Խաչատրյան հարված և կոմենտարևս Նորվեգները բռնavo այստեղ դարպասը պահին, և ավարտված է հանդիպումը հարգելի ֆուտբոլասերներ, Նորվեգիա Շվեդիա 9-4, շնորհավորում ենք Նորվեգիայի հավաքականին, Նորվեգիան անցնում է հաջորդ փուլ և ձեզ հետ այսօր մեկնաբան Հերիկ Զալյանը կհանդիպենք Մեգալիգայի հաջորդ հանդիպումների շրջանակներում։